ուղղորդում եմ այս հոյակապ առիթից, որ ձեզ բոլորիդ միասին եմ տեսնում և շնորհավոր եմ նախևառաջ ձեզ, բանակի օրվա արդիվ և ձեր միջոցով շնորհավոր եմ մեր բոլոր հայրենակիցներին և Հայաստանի բոլոր քաղաքացիներին, Արցախի, մեր հայ ժողովրդին, Սփյուռքի, մեր հայ ժողովրդին, բանակի օրվա արդիվ. Բանակը ինչ որ իմաստով մեր ազգային զինանշանն է, մեր ազգային սիմվոլն է, որտև մեր նման երկիրը իր այս հանգրվանում պարփակում է իր մեջ բանակին և բանակը դառնում է իր առանցքային գործոններից մեկը։ Ոչ մի ներեություն, մի րոպե։ Եկեք պայմանավորվենք, որ մեր հանդիպումների ժամանակ ըստ էության խոսենք, ոչ թե ստեղից ընդեղից։ Ուրեմն ես կուզում եմ շնորհավորել և կրկին անգամ ասել, որ ինձ համար բանակը նաև յուրաքանչյուր մեր երիտասարդ աղջկա և տղայի համար կյանքի մի էտապ է։ Նրանք կյանք են մտնում այդ ճանապարհով, սկզբից սկսում են դպրոցում, հետո սկսում են և դպրոցը, և բանակը իրենց պետք է կյանքի հետագա աջակցություն ցույց տան, այլ ոչ թե լինի 2 տարի կամ 5 տարի, եթե երկարաժամկետ է ծառայում կամ ավելին, ինչ որ տարիներ ուղղակի ծառայել է և արդյունք չունի, ինքը պետք է ավելի հարստանա, ավելի փորձառու դառնա, որտեղ ինչ որ մի օր բանակից հետո, 1-2 տարի հետո, 5 տարի հետո պետք է վերադառնա քաղաքացիական կյանքին, հետևաբար պետք է պատրաստ լինի, այլ ոչ թե մեկը, որ գա հետ կյանք և հետ կյանքում անելիք չի ունենա, ոչ էլ մասնագիտություն, ոչ էլ որևէ արհեստավարժություն, որպեսզի կարողանա։ Հետևաբար դա դպրոց է, դպրոցը նաև ինչպես ասեցի, նրա համար, որտեղ բանակը ամենապարզ արտացոլումն է մեր կյանքի, եթե մեր կյանքում կոռուպցիա կա, միանգամից բանակում տեսնում են։ Եվ եթե բանակում տեսնում են և նրա հետ ապրում են այդ կոռուպցիա հետ, հետևաբար դա կդառնա սովորություն և ընդունելի կլինի սովորական կյանքում։ Մի րոպե վերջացնեմ։ Երկրորդը, որ իմ ելույթի մեջ էլ ասեցի, շատ էական է, որ մեր նման երկրները, դրանց թիվը և շատ են, և շատ չեն իրականում, իրենց հաջողություն ապագայում կապված է լինում բանակ և հասարակություն, բանակ և արդյունաբերություն, արտադրություն։ Եվ ընդ որում այդ մոդելը, որ մենք ունեցել ենք, որ բանակը պատվիրատու է, իրեն ինչ-որ բան է պետք, եկեք գտեք, կամ կա ինչ-որ ենթադրենք, Արտասամանյան ինչ-որ զենք, դրա հայկական տեսակը արտատպեք, ոչ, բանակը պետք է կոնկրետ խնդիրներ դնի և գեներացնի, լոկոմոտիվինի նման խնդիրներ դնի, որպեսզի լուծեն, և լուծեն և գիտությունների ակադեմիան, և գիտնականները, համասարանը առանձին անհատ ձեռներեցներ կամ երիտասարդներ, որոնք ստարտափներ ունեն, որտեղ հաճախ այսօրվա կյանքում, իսկ բանակը լինելու է նոր ժամանակի բանակ, էլեկտրոնային բանակ։ Ես չգիտեմ 20 տարի հետո կարող եմ երազել ինչպիսին է բանակը լինելու, բայց այսօր պետք է պատրաստվենք։ Եվ վերջինը, որ ասեցի, ուզում եմ նորից կրկնեմ, այն տղաները, որոնք որ ծառայել են, մանավանդ որ պրոբլեմներ ունեն, այսինքն վիրավոր են եղել, հիմա հաշմանդամ են, այդ մարդկանց չի կարելի մոռանալ։ Չի կարելի մոռանալ շատ պարզ պատճառով, որտեղ այո, չենք մոռանում, ուշադիր ենք, զանազան բարեգործական կազմակերպությունները ուշադիր են իրենց նկատմամբ, այո, թոշակ են ստանում, հիմա կարող ենք քննարկել, թոշակը բավարար է նորմալ կյանքի համար, թե ոչ։ Սակայն այս բոլորից բացի կա մի հատ պարզ հարց, որը մարդու և ինքնությունը, և իր արժանապատվությունը, այդ սրանք երիտասարդ մարդիկ են, չեն կարող 60 տարի թոշակ ստանան, պետք է իրենց հետ բերենք կյանք, պետք է իրենց ներգրավենք, և այն մարդը, որ անդամալույց է կամ պրոբլեմն ունի, հաստատ ինչ-որ մի տաղանդ ունի այդ մարդը, պետք է քտնել, փորձել, օգնել, սովորացնել, եթե լրացուցիչ կրթության, և ներգրավել աշխատանք տալ, գորը, որ մենք ունենք, փայլուն, բանը, ֆանտաստիկ բանակը հպարտ է իրենով, բայց ինքը ամեն ինչից բացի պայծառ անձնավորություն է և իսկապես շատ լավ աշխատում է։ Հիմա մարդը, որ աշխատում է, ամեն օր աշխատանքի է գալիս, աշխատավարձ է ստանում, կարող է վարկ վերցնել, կարող է ընտանիք կազմել, կարող է երեխա ունենալ, իսկ եթե այդ աշխատանքը չլիներ, նա դառնալու էր թոշակառու։ Ուրեմն նրանց ներգրավվածությունը անհատների, մեր տղաների և աղջիկներ էլ կան, որ վիրավոր են եղել, նրանց ներգրավվածությունը հասարակության մեջ ինձ համար կարծում եմ շատ կարևոր խնդիր է։ Եվ ձեզ բոլորիդ կոչ եմ անում, որ ձեր հարցերի մեջ, նույն գործարարներին հարցրեք, իսկ դուք ինչ եք արել մեր հաշմանդամների համար։ Որտև եթե դու գործարար մարդ ես, ունես 100 աշխատող, կոնե մի հոգու կարող ես աշխատանքի վերցնել, իհարկե կարող ես, ես եթե ունես 500 գոնե 5 հոգու կարող ես վերցնել, իսկ եթե 1000 ունես, գոնե 10 հոգու,
Ես բոլորը դիտարկում եմ։ Բոլորի, բոլորի, համասար։ Այո, բայց ես չեմ կառավարել այդ ծրագիրը, ես ոգեշնչում եմ մարդկանց, ոգևորում եմ, որպեսզի անեն։ Համասարում ինչու չեն կարող տանին ընդունենք համասարանական կյանքում։ Ադմինիստրատիվ, հաշվապահական, գուցե դասախոսական, չգիտեմ, ակադեմիայում, բարեգործական ծրագրերում, պետք չի որ օրեն զրորեն դրան կարգավորվեն։ Սա գիտեք, երբ որ գործնական լինի, այսինքն մարդ գործնականում սա, ես իմ օրինակով ցույց եմ տալիս, եւ սկսելու գործնականում անձնապես հանդիպելու եմ մեծ ընկերությունների հետ եւ իրենց քաջալեր եմ, խնդրեմ, գիտ բան ձայնով, որպեսզի իրենք այդ նույն բանը անեն, եւ այդ հարյուրավոր մեր երիտասարդները նորից կյանք կմտնեն, եւ սա Այո, սա գիտեք ինչ է, սա փոքրիկ բան է, սա ծնագունդ է, եթե սկսեցինք սա, իհարկե մի տեղից մյուսը գնալու համար պետք է մտածենք, թե այս տղաներին ինչպիսի բաներ, ինչ պետք է սովորեցնենք, ինչպիսի մասնագիտություն կամ ինչ պետք է սովորեցնենք, որ ամեն ինչ չի, որ ծրագրավորում, ամեն մարդ չի, որ ծրագրավոր պետք է դա, մեկը կարող է դառնալ իրավաբան, մեկը կարող է դառնալ տնտեսագետ, մեկը կարող է ընդհանրապես վերլուծաբան, իսկ մեկը կարող է դառնալ ժուրնալիստ, ասեմ, հետո ինչ որ ինքը բան է անդամալույց է, բան կարող է ժուրնալիստներ, հոյեկապ հոդվածներ գրի, կարող է ինտերվյու վերցնել, ես իր նկատմամբ ավելի համբերատար կնեմ, քան ձեզ հետ։ Շատ ցավալի է, պարոն Սարգսյան։ Եթե հարցը վերաբերում է բանակին, այո, եթե անձնավորված չի, բամբասանք չի, բան խնդրեմ։ Պարոն Սարգսյան, իրավապաշտպանը բավականին մտահոգիչ են համարում, որ 1 տարվա ընթացքում 2018 63 մահ է գրանցվում բանակում, օրինակ 14 թվականին 46 մահ է, 13 թվականին 30 քանի, այսինքն որոշակի աճ կա, հա, դուք արդյոք չեք մտահոգվում եւ պատասխանը տեղյակ եմ, ավելի մանրամասն եւ ավելի ճշգրիտ թվեր ունեմ, քան ցե դուք, տեղյակ եմ եւ այդ հարցը իհարկե երբ որ հանդիպում եմ մանրամասն պաշտպանության նախարարի հետ քննարկում, ավելի ճշգրիտ թվեր ես ունեմ, անհանգ ցանկացած, գիտեք ինչ, մեր մոտ հանրության մեջ, մեր հասարակության մեջ, ընդհանրապես հայության մեջ պետք է սկզբունք որդեգրենք, որ նույնիսկ 1 մահը դա հսկայական ազգային ողբերգություն է, ոչ թե 10, ոչ թե 20, եթե նույնիսկ դա պատահար է, եթե մենք յուրաքանչյուր մահ այդպես ընկալենք, յուրաքանչյուր զինվոր էլ այդպես գա, յուր զինվորի ընտանիք եւ իր հրամանատարը եւ բոլոր շուրջը, այդ դեպքում ամեն մարդ ուրախadir կլինի, որտեղ այդ մահերն էլ շատ տարբեր են։ Վերջինը ձեր պատը։ Բան գիտեք ինչ, բանը համակարգային լուծումները կառավարության հետ։ Իսկ նորաստեղծ նախարարությունը, որը պետք է նաև բազմարդյունաբերությամբ զբաղվի, ձեզ ինչ հույսեր են ներշնչում, արդյոք դա կնպաստի այն գաղափարների իրականացմանը, որը դուք նաև նշեցիք։ Շատ պատասխան։ Գիտեք ինչ կա, թե ինչպեսի պետք է լինի կառուցվածքը, կառավարության, դա վարչապետի եւ կառավարության գործն է, որտեղ նույն գործը կարելի է անել, ասենք 10% կարելի անել, 20%, կարելի անել 10 նախարարությամբ 20, խնդիրը ամեն կառավարության, եւ վստահ եմ, որ մեր վարչապետը մտածում է, որպեսզի ավելի էֆեկտիվ լինի իր կառավարությունը, այնպես որ ես, եթե ինձնից խորհուրդ հարցնեն, ես իմ խորհուրդը կտամ, ենը ձեզ չէ, իրենց, երբ որ իրենց կտեսնեմ, իրենց տեսնեմ, կասեմ, միանանք ստացեք։ Ես իմ անձնական փորձառությունը ունեմ եւ ասենք տարբեր երկրների կառավարությունը եւ իմ կար ժամկետը, կար ժամսայինս 22-23 տարի առաջ, երբ որ վարչապետ էի։ Իմ պատկերացումն ունեմ, բայց մի բան հստակ է, որ լուծումը միայն կառուցվածքային չի լինելու, այլ ըստ էության, այսինքն մենք պետք է գիտակցենք, որ մեր բանակը վաղը, մյուս օրը կարիք է ունենալու ամենաժամանակակից տեխնոլոգիաների, որոնք լինելու են շատ թանկ, հաճախ անհասանելի, բայց մենք հնարավորություն ունենք դրա մի մեծ մասը ինքներս ստեղծել։ Իհարկե չգնել եւ ոչ միայն չգնել, այլ վաճառել, բայց միտեղից պետք է սկսես։ Եվ սա այն դեպքը չի, որ գիտեք, մեծամտությունից, ոչ իրական գնահատականից այն կողմ պետք է գնանք, այսինքն այստեղ չի աշխատում, երբ որ մենք թատրոն ունեիք դուք, չի աշխատում, դա մեծամտություն է, այսինքն պետք է ասել, նայենք այսօրվա աշխարհին եւ տեսնենք ով ինչ ունի, սովորենք իրենցից, լավագույն օրինակները համոզենք, բերենք, համատեղ աշխատենք, սա ժամանակ է պահանջելու, որպեսզի մենք կարողանանք հասնել աշխարհի ամենաբարձրագույն մակարդակներին, մանավանդ անելու ենք դա մինիմալ փողով, բայց հնարավոր է։ Մտահոգություն վերջի հարցը կարող են խոչընդոտ հանդիսանալ,
հասկանալ եք ձեր ասած, այսինքն երբ որ դու ինքնուրույն Հայաստանում ցանկի արտադրությամբ զբաղվեն եք երկրությունը։ Իրա լավ չենք հասկանում։ Նախ եւ առաջ ես չեմ կարծում, որ մեծ ծերությունը այդպեսի խնդիր են դրել, որ Հայաստանը իր կյանքում նոր տեխնոլոգիա չարտադրի։ Դա սխալ մոտեցում է։ Այդպես չի։ Երկրորդը, այն ինչ որ ես ասում եմ, այն լուծումները ի՞նչ կա։ Մրցակցությունը բան, իրար հետ առանց վիճելու։ Ուրեմն այն լուծում, որ ես առաջարկում եմ, ընդհակառակը ոչ թե գերտերությունները կարկելակեն, այդ կոնսպիրացիայի տեսությունները կյանքում չեն աշխատում, հա։ Եկեք ենք կոնկրետ։ Իրականում եթե մենք որևէ արժեքավոր գաղափար, նոր տեսակ, զենքի կամ կրկնակի օգտագործման, որտեվ ի վերջո լավագույն զենքերի տեխնոլոգիան է, ի վերջո դառնում են քաղաքացիական։ Ես ձեզ հավաստիացնում եմ, որ բոլոր մեծ ծերությունները հաճույքով մեզնից կգնեն, ոչ թե կարկելակ։ Շնորհակալություն ստացեք։